Եկեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարելի է։ Կարո՞ղ ենք ներս մտնել։ Իա, խնդրեմ, խնդրեմ։ Տատն Ամալյան ու Թորնիկը տնակում վերջին օրերին շատ հյուրեր են ընդունում։ Նրանց ընտանիքի պատմությունն էլ համացանցում լայն քննարկման թեմա է դարձել։ Բանն այն է, որ օրեր առաջ ընտանիքի սոցիալական ծանր կեցության մասին տեսանյութ էր տարածվել։ Օգնելու համար էլ դրամա հավաք է կազմակերպվել։ Գնալով խնդրի հետքերով այցելեցինք տնակ, պայմաններն իսկապես մտահոգող են։ Տանն ապրում են տատը, պապն ու 2-ից 3-ամյա Թորը։ Փոքրիկ Ամալիայի ծնողներն արտերկրում են ապրում աշխատելու նպատակով են մեկնել։ Ընտանիքը գոյատևում է պապի աշխատանքով ու նպաստով։ Քանի անձով եք ապրում։ Մենք տղես հարսես, աղջիկս ես, Թորներովս։ Մենք թաղտան ստեղ էր դրած, մենք ճարտե վառել ենք բալճա։ Բայց ձեր ամուսինը։ Ամուսին սել է, գերեզմանա փոսե փորը, սենքան հմի, ամեն գործը ենըմ է։ Համաձայն տարածված տեսանյութի տատն ապրում էր 3 թոռան հետ, սակայն պարզվեց, որ թոռներից 2 աղջկա երեխաներն են, որոնք հաճախում են Գյումրու թիվ 40 դպրոցու երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 գիշերօտիկ հաստատություն։ Տատին այցի հազվադեպ են գալիս երեխաները, մոր հետ Գյումրիում վարձով են ապրում։ Աղջիկը գալիս է ու գնում է, փաստացի բնակվում է Գյումրի քաղաքում, իրեն 2 երեխաների հետ միասին։ Խիտարյան Սյուզին և Արան 2017 թվականի սեպտեմբերի 15-ից հաջախում են Գյումրու երեխաների խնամքի թիվ 1 գիշերային հաստատություն։ Նրանք գրանցված են ջրաշինարարների 107 տնակում, բայց տունայցերի արդյունքում պարզվել է, որ մայրը երեխաների հետ միասին բնակվում է Գյումրիում, վարձակալած տնակում, և մշտապես տունայցերը կատարվել են հենց այդ տնակում։ Ազատ օրերին մայրը որդուն ու դստերը ժամանակավոր է թողել տատի մոտ, և այդ ընթացքում էլ տեղի է ունեցել նկարահանումը։ Երեխաները բացակայել են 2-7, 3-7 օրերին բացակայեն եղել։ Մենք զանգահարել ենք մոր հեռախոսահամարին, սոցիալական աշխատողները զանգահարել են, հեռախոսը անհասանելի եղել։ Հետո տունայց կատարեցին, հաջորդ օրը տնակ, սոցիալական աշխատողների դուրը փակ էր եղել։ Եվ մենք արդեն համացանցից տեղեկացանք, որ ջրաշինարարների փողոցում այդ գնացել են սոցիալական աշխատողները երեխաներին, շատ սիրուն բերել են հաստատություն։ Ախուրյանի համայնքապետը ընտանիքին աջակցելու համար կոմունալ պայմաններով ապահոված տնակ է հատկացրել, բայց ընտանիքը տեղափոխվել հրաժարվել է։ Տարածքս սիրում եմ։ Ես իմ տարածքս սրբից ծառը խնդրեմ, գնացեք, տեսեք, գալուսներիս մեջ ծաղիկներ եմ աճեցրել, լուսամուտներիս տակն եմ ծաղիկ աճեցրել։ Չէ, տարի 12 ամիս, 31 տարի ես տեղ եմ։ Նոյեմբերից սկսած մենք հատկացրեցինք տնակ, նորմալ տնակ, նախկինում ապրել են մարդիկ, տվյալ տնակում, նորմալ պայմաններով, ու այսպես այդ կարգավիճակով ինքը մնաց մինչև այսօր։ Ախուրյան համայնքի ղեկավարը բարերարի օգնությամբ Տիգրանյանների համար պատրաստվում է սեփական տուն գնել։ Հիմա այդ ուղությամբ քայլեր են ձեռնարկվում։ Բարերար կա, մենք Իգիթյան հետ 3 այցելել ենք համայնքի որոշակի հատվածում, որտեղ որ մարդիկ բնակարաններ են վաճառում, մեկ-երկուսը նայեցինք, որ հավանության էր արժանանում մեր կողմից, ինքը նկարահանել է, որպեսզի այդ բարերարներին ցույց տա, եթե չափորոշիչներին ես համապատասխանի, նաև իրենք պատրաստ են գնել։ Փոքրիկ Ամալիան էլ մինչ ծնողների վերադարձը տատի խնամքին է մնացել ու ապրում է կոմունալ պայմանների զուր, քայքայված տնակում։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։